վերջերս խոսել էիք հնարավոր գործընթացների մասին, որ մոտ է այս իշխանությունների հերացումը, դրա շուրջ նույնիսկ կա համազգային կոնսենսուս, համազգային կոնսենսուսի այդ համատեքստում կուզեի անդրադառնայիք նախ Արամ Կաթողիկոսի կոչին, ինչպես եք վերաբերում և երբ ակնկալել այդ գործընթացները, որոնց մասին խոսում եք։ Արամ Կաթողիկոսի կոչին շատ լավ եմ վերաբերվում, դրական եմ վերաբերվում, հենց հիմա էլ այս պահին բազմաթիվ աշխարհի տարբեր ծայրերում բազմաթիվ գործողություններ եմ ընթանում, այս պահին Լոս Անջելեսում հայրը շրջափակել են Ադրբեջանի հյուպատոսարանի շենքը երեկվանից, այսինքն գիշերվանից, մինչև հիմա շրջափակված է։ Գերմանիայում կարծեմ ցույցային այսպես ալիքա բարձանում հայ համայնքում, իսկ ինչ վերաբերում է կոնսենսուսին, ես ասել եմ հետևյալը, որ ոչ թե պետք է անդադ մանտրայի նման կրկնել, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է, մենք էս 5 տարվա մեջ ինձ թվում է արդեն նույնիսկ ինքն էլ ընդունեց, որ ինքը այդ դավաճան բառի հետ լրիվ ոքի է, այլ այդ հարցի շուրջ արդեն քանի որ կա կոնսենսուս, բոլորը համաձայն են, ատկվում նաև անձամբ դավաճանն էլ ավոնց հետ դրա այդ առարկությունները առանձնապես չունի, պետք է կենտրոնանալ գործողությունների վրա, պետք է մի հատ հասկանալ, բա մենք ով ենք, եթե իրանք դավաճան են, բա մենք ով ենք, այսինքն կենտրոնանալ ով է մեղավոր հարցից, տեղափոխվել ինչ անել հարցի շուրջ, սա եղել իմ խոսքի այդ հատվածի վերաբերող մասը, սա այս սրա մասին է։ Ինչքան մոտ ապագայում սպասել այդ գործընթացներին, ես ձեզ որպես քաղաքական այս երուզեռում եկված գործ չի։ Մի քիչ կանխատեսումներ, այս պահին հրապարակային կանխատեսումներ անելը մենակ ինձանից չի կախված, թե չէ ես շատ մեծ սիրով շատ բաների մասին խոսեի, բայց այս պահին ես այդ կոնսենսուսը գոնե սրանց հեռացման մասով տեսնում եմ, մեծ հաշվով գիտեք պրոցեսը այնպես է գնում, որ դուք էլ երևի համոզվեցիք վերջին ասուլիսի ժամանակ, դուք նկատում եմ լրագրողներին, որ նրա այս դավաճանների դեմ պայքարելու միակ ճիշտ ձևը դա իրանց օրակարգից դուրս ասիմետրիկ սիստեմը ջարդող գործողությունները անելն է, այսինքն երբ որ ամեն ինչ իրանց օրակարգով է լինում, գնում է ամեն ինչ այնպես, ինչպես իրանք են պլանավորել, իսկ իրանց ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ իրանք ցանկացած պրոցես պահեն իրանց օրակարգի շուրջ, նույնիսկ Նիկոլ Փաշինյանը իր գնդակահարության մասին, եթե հիշում եք, երբ որ ինքը խոսած, չէ, գնդակահարության, երբ որ իրան հարց տվեցին, ձեր չեք վախենում ձեզ գնդակահարեն, եւ այլն, չեմ հիշում հարցը բառացին, ինքը պատասխանեց հետեւյալ կերպ, որ երբ որ ժամանակը գա, ես կկանգնեմ խելոք այդ գնդակահարության պատի տակ, դուք պատկերացնում եք եղել է աշխարհում մի դեպք, երբ որ գնդակահարվողը ինքը գիտակցի, որ ինքը պատրաստ է գնդակահարվելու եւ ժամանակը եկել է, ու գնա կանգնի այդ պատի տակ, ասի դե եկեք ինձ գնդակահարեք։ Ինչեմ ես էպիզոդի վրա ուշադրություն ուզում բևեռեմ, այն նպատակով, որ նույնիսկ իր գնդակահարության թեման Նիկոլ Փաշինյանը փորձում է իր սեփական օրակարգի մեջ տեղավորի, այսինքն երբ որ ժամանակը գա իրան գնդակահարելու, իրան երբեք ոչ մեկ էլ չպիտի չի հարցնելու, դու պատրաստ ես, պատրաստ չես, ժամանակն է, թե ժամանակը չի, արի խելոք կանգնի կամ չէ, երբ որ ինչ-որ մեկի գնդակահարելու ժամանակը գալիս է, սենց ականջից բռնում են, տանում են, սենց շպրտում են պատի տակ, մենք տենց ունենք, չէ, YouTube-ում կա տարբեր բռնապետերի գնդակահարության տեսանյութեր, տեսել եք, ոնց է դա արվում, շպրտում են պատի տակ, գլխից շարում են, թողում են, գնում են, այդ պետ ենց հալինում։ Պատերազմի ավերից հետո, ինչքան ժամանակահատված իրեն հանդուրժող հասարակությունից, ուղիղ իմաստով չէ, թե փոխաբերական իմաստով, քաղաքական առումով նաև գնդակահարություն չեղավ։ Հենց էդ էի ուզում ասել, որովհետև վերջին 5 տարին մենք, ես էլ նաև որպես ես հասարակության անդամ, շարժվել ենք իրենց թելադրած խաղի կանոններով,
որպեսի այդ բաղձալի օրը գա հասնի, որ մենք ձերբազատվենք դավաճաններից, գյուղակալնի քաղաքական կամ ֆիզիկական կամ չգիտեմ ոնց, մենք պետք է առաջինը ջարդենք այդ համակարգը, որը մենք թելադրվում, հա, ու գործենք մեր սեփական խաղի կանոններով, այսինքն մենք թելադրենք, Անի ջան, հենց դուք սեփական գործ կարող է նաև հարուցվել, կարող է սպառնալիք տեսնել, ես խնդիր չունեմ, Անի ջան, դուք երբ որ ասուլիսի է ինձ կանջը հրավիրում, իրանք իրանց խաղի կանոնները հետևյալն է, լրագրողը գալիս է կանգնում, խելոք հարցեր է տալիս, լուրջ հարցեր իրականում լինում, համարյա բոլոր լրագրողներին լուրջ խնդիրներ են բարձրացնում, փորձում բարձրացնել, ինքը կամ սկսում է, այսպես ասած, կռուտի տանել, կամ հեգնել, կամ վերջի, ասենք, վարիանտով անեկդոտ է պատմում, ինչ-որ կարգին հաղորդումից իր մոտ տպավորված բանից է, ինչ-որ մի բան է պատմում։ Իսկ ինչ եղավ վերջին ասուլիսի ժամանակ։ Վերջին ասուլիսի ժամանակ համակարգը ջարդվեց։ Այսինքն ոչ թե լրագրողները իրանք այդ նախապատրաստված հարցերը, որոնք նորմալ դասական վիճակում հատենսը պետք է լինի, այդ ոչ թե դրանք հրապարակեցին, այլ իրանք առաջին քայլով ծաղրեցին, որովհետև ծաղրը դա վերջին, այսպես ասեմ, միջոցն է, որով դու ցույց ես տալիս քո անհամաձայնությունը, որովհետև լրագրողներ առաջին հերթին հայ են, Հայաստանի քաղաքացի են, հետո նոր մասնագետներ են։ Եթե նկատել եք, շատ-շատ մարդկանց համար, այսպես ասած, էքսկյուզը, այսինքն, ինչի եմ ես գնում Նիկոլից պաշտոն վերցնում այդ բացատրությունը, նույնը, ես մասնագետ եմ, ես պրոֆեսիոնալ եմ, ես գնամ իմ մասնագիտական գիտելիքները, փորձեմ այս ամբողջ այս բարդակի մեջ ինչ-որ մի տեղ օգտագործել։ Դա իհարկե կեղծ, այսպես ասեմ, բանա, էքսկյուզա, դա չանստող էքսկյուզա, որովհետև առաջին հերթին մինչև մասնագետը, եթե դու հայ չես, եթե դու Հայաստանի Հանրապետության քաղաքացի չես, եթե ես ամեն ինչը քեզ չի վերաբերվում, ապա շատ անիմաստ է քո այդ մասնագետ լինելը։ Հիմա նույն լրագրողները առաջին հերթին հայ են իրանց զգում, և իրանք իրանց փայ կռիվը ունեն տալու, և տվեցին այդ կռիվը, ինչի համար շնորհակալություն։ Լրոսուն, դուք ընդդիմությանը բարբերաբար քննադատում եք, հիմա այդ կանչը, որը պիտի տրվի, ընդդիմության կողմից, գործող ընդդիմության կողմից պիտի տրվի, որով պիտի հանրությունը գնա։ Ցանկացած իրան ընդդիմադիր համարող մարդ այս պայմանությամբ, անկախ նրանից իմ կողմից է քննադատվել, թե նա ինձ է քննադատել, այդ դրան գիտեք երկրորդական հարցեր են, իրոք երկրորդական հարցեր են։ Հա, շատ քննադատել եմ, ես երբեմն նաև շատ սուր եմ քննադատել, բայց եթե իրոք ռեալ գործողություն եւ օրակարգ լինի, ես պատրաստ եմ զինվորագրվել այն մարդկանց հրամանատարության, թե ցենց ասեմ, ներքո, ում նույնիսկ ես քննադատել եմ, եւ ասեմ ձեզ ավելին, եթե ես կլինեմ այդ կոչ անողը, եթե ես կլինեմ այդ պրոցեսի, այսպես ասած, գեներատորներից մեկը, ու ես կտապալվեմ, այդ նույն ձև, այդ նույն սուր, ավելի սուր, ավելի ծանր քննադատությունները բնականաբար պարտադիր պետք է հնչեն իմ անձի հանդեպ։ Իսկ ես այդ թեմայի մեջ մտնելուց առաջ ես պետք է իմանամ, որ ես իրավունք չունեմ հետ գնալու, հասկանում եք, եթե այդ պատասխանատվությունը ինքս պետք է հասկանամ, գիտակցեմ, նոր ինչ-որ քայլ անեմ։ Պարոն, գալով կոնկրետ այս նիստին, ինչ սպասել, արդյոք այդ ձեր նշած համակարգի պարագայում պետք չէ որևէ բեկում ակնկալել, թե այդուհանդերձ ինչ-որ Գիվի Հովանեսյանը կկարողանա ինչ-որ տարբերվող որոշում կայացնել, ինչպես օրինակ ձեր նիստի պարագայում եղավ։ Դուք ուզում եմ հասկանալ, դուք ներկա եք այդ իմ նիստի ժամանակ, դուք էլ տեսաք, որ իմ համար անակնկալ էր այդ ամեն ինչը։ Այս իշխանությունների ժամանակ ինչ որ բան ակնկալելը դա հեքիաթների ժանրից է։ Այս պահին կարող է Աշոտյան Արմենին ցմահ բան տարկեն, կարող է պարգևատրեն, կարող է, չգիտեմ, բաց թողեն, ինչ ասես կարա լինի, ոչ մեկ չի կարա ինչ-որ ձևով կանխատեսի, թե ինչ տեղի կունենա։ Այս դատարանները հատուկ կարծես թե կալայքի համար ստեղծված լինեն, այս կորոպցիոն դատարանի մասին է։ Իհարկե, ու հենց այդ նույն դատարանների մասին եմ ասում, երբ որ դատարաններն էլ դատավորները նկատուն եմ անձինք, իրանք առաջին հերթին կհասկանան, որ իրանք Հայաստանի քաղաքացի են ու հայ են, նոր դրանց հետո դատավոր են,
դրանից հետո հավատացնում ձեզ ամբողջ համակարգում իրավիճակով։ Ի վերջո, եկեք անկեղծ լինենք, ես անկեղծ եմ ուզում խոսեմ։ Նույն իրավապահ համակարգին, նույն դատական համակարգին, մեր կողմից, ընդդիմադիր հանրության կողմից, եկեք սենց իմ կողմից նաև ասեմ, հա, ռեալ առաջարկ չի եղել, այսինքն մենք ինչ ենք առաջարկել իրենց, այստեղ ոչ մի բան, հիմա եթե մենք ոչ մի բան չենք առաջարկել, մենք նեղանալու իրավունք չունենք այդ մարդկանցից, որ իրանք շարժվում են վերևից հրահանգներով։ Երբ որ կլինի այդ կոնսոլիդացիան, դա կլինի հրապարակային, դա կլինի արդեն ընդգրկուն արդեն, եւ դրանում կլինի առաջարկ դատավորներին, ազգային ժողովի պատգամավորներին, ամենատարբեր խմբակցություններից, իրավապահ համակարգին, բոլորին կլինի առաջարկ, որ ժողովուրդ սա սենց ապրել չլինի, եկեք դե սենց անենք, որ սենց լինի։ Այդ առաջարկը, որ առարկայական, այսպես ասեմ, քայլ առ քայլ կլինի, այդ մարդիկ, ովքեր որ այդ առաջարկից հրաժարվեն, հա, այդ մարդկանց կասենք դավաճան եք դուք։ Բայց հիմա չկա այդ առաջարկը, մենք հավաքվում ենք լոկալ ինչ-որ առանձին թեմաներով, հիմա այսօր քաղաք բանտարկյալը Արմեն Աշոտյանի թեմայի շուրջ ենք հավաքվել, հա, մի քանի 10-20 օրից իմ համար էին հավաքվել, ասես տարբեր, լոկալ են այդ դրանք այդ թեմաները։ Իրանք գլոբալ ընդգրկունություն այս պահի դրությամբ չունեն, բայց դա չի նշանակում, որ շատ մոտ ապագայում չի լինելու։ Բայց ձեզ ասեմ, որ ցանկացած պրոցես ըստիս նաև այն ինչի մասին ես խոսացի վերջին ելույթում, պետքա իր մեջ ունենա հետևյալ կոմպոնենտները պարտադիր։ Ես էլ որպես այսօրվա մի փոքր բացահայտում։ Առաջինը, հրապարակային պետք է հանրությանը ներկայացվի այն ճանապարհային քարտեզը A-ից մինչև F, որով պատրաստվում են մարդիկ, ովքեր մարդկանց հանում են փողոց, հեռացնել դավաճաններին Հայաստանից։ Այսինքն ոչ թե պետք է բազմանշանակ ակնարկվի, որ հեսա եկեք հավաքվեք լավա լինելու բան, այլ պետք է պրոցեսը ի սկզբանե հրապարակային դաշտում տանել։ Ոչ մի թաքուն, ոչ մի հետո կասենք, ոչ մի բան պետքա չլինի։ Այդ թվում նաև հանրության համար պետքա ի սկզբանե նաև հայտնի լինի, թե ովքեր են կամ ով է փոխարինելու այս խմբին, ովքեր որ այս երկիրը, մեր հայրենիքը վաճառում են ծախում։ Այդ ամեն ինչը պետքա լինի ամբողջ բոլոր պրոցեսներից առաջ։ Այսինքն մարդկանց հետ պետքա խոսալ բաց, մարդկանց հետ պետքա խոսալ հրապարակային, և ոչինչ պետք է թաքցնել, որևիցե բան թաքցնելու ճանապարից պետք է ուղղակի խոսափել։ Սա իմ կարծիքն է։ Այս կոմպոնենտները եթե կլինի, կլինի հրապարակայնություն ի սկզբանե, կլինի ճանապարհային բաց հրապարակային քարտեզ, կլինի կանխատեսելիություն մարդկանց մոտ, որ եթե սրանք գնում են բաովքը, ով է գալու, այդ ամեն ինչը կլինի, նոր ես ձեզ վստահեցնում եմ, հանրությունը ցույց կտա, թե ինքը ինչքան պատրաստ է այս ամբողջ պրոցեսի մեջ մտնելու, ու ինքը շատ ավելի շատ պատրաստ է, քան շատ ու շատ իրենց այսօր ընդդիմադիր հրճակած եւ ընդդիմադիր ներկայացող շատ ու շատ այսպես չակերտավոր առաջնորդներ։ Այսքանը, ճանաչելություն։